Հարցը այդ իհարկե շատ են, այդ հարցերը հերթականություն տալով ավելի ես մի հարց ավելի ակնհայտ կլինի, բայց այս հարցը ամեն դեպքում կարծում եմ պետքա տամ, ստեղ չենք եկել կենացներ ասելու, պետքա ավելի հասկանանք թե ինչա տեղի ունեցել ու այս պարագայում երկրորդ արդեն անգամա որ հանդիպում ենք, ուզում եմ հասկանալ ձեր ներկայացրածով ամեն մեկ իր ենթադրությունը արեց թե ով ինչ մեղավորություններ, ես իմ ենթադրություններ ունեմ, թե որթվերին ինչ մեղավորությունը, ով ինչ մեղավորությունը ունեցել, տվյալ տարեթվերի ղեկավարները, բարով կամ ոչ բարով։ Հարցս հետևյալն է, դուք ձեզ մեղավոր ինչու՞մ եք համարում, ստեղ բացի են, որ պետքա հողզիջենք, որ պատերազմը չլներ, ոչ թե պատերազմի ընթացքում, որ գոնե որոշակի առումով տեսանելի է եղել, այլ մինչև պատերազմը։ Արդյոք արտաքին քաղաքականության փոփոխությունը դուք ասացիք, որ չեք արել, վեկտորը չեք փոխել, որպեսզի ավելի վատ բան չունենանք, բայց արդյունքում մենք տեսանք վատ բանը ինչպես ալնում։ Սա մեղավորություն է, կադրային առումով, ի՞նչ մեղավորություններ կա, որ դուք կարծում եք, որ դուք էլ ձեր առաջ չեք կարողանում մինչև հիմա մարսեք այն ինչ որ տեղի ունեցել։ Շնորհակալ։ Ես ձեզ անկեղծ ասեմ, ես ինձ ամեն ինչում եմ մեղավոր համարում, ամեն ինչում, բայց ես մի պրոբլեմ ունեմ, երբ որ ես թուղթ ու գրիչը վերցնում եմ, այսինքն սա քաղաքական, բարոյական, հոգեբանական, մարդկային մակարդակներ են, բացարձակապես ամեն ինչի մեջ մեղավոր եմ համարում, բայց ասում եմ շատ լավ, այս դեկլարացիանը, հիմի տեքստը, երբ որ սկսում եմ ձևակերպել ինքս իմ մեղադրական եզրակացությունը, սկսում եմ ձևակերպում եմ, ձևակերպում եմ, ձևակերպում եմ, մեկ էլ ինչ-որ մի տեղ մտնում եմ փակուղի, եվ այդ գործընթացը այսօր էլ մի քանի անգամ ձեր ներկայությամբ տեղ ունեցավ, այլ ասում է հետևյալը, այ գնայիր, ես ընդունեիր, այ չես ընդունե, մեղավոր ես, շատ լավ, ես քայլ մեկ, այդ ընդունելու համար ես էր պետք անել, ես էր պետք անել, ես էր պետք անել, մեկ է չորրորդ քայլին ասում եմ, բայց մի րոպե, բայց ո՞նց, բայց դա չլնող բան էր ոչ միայն այն առումով, որ դա իրականանալի չէր, այլ այն առումով, որ դա ճիշտ չէր, չէր կարելի այդ բանը անել, ամեն ինչում եմ բաց, եւ գիտեք ինչ, ես ընդհանրապես ես նաև ակնկալում եմ, որ ընդդիմությունն էլ ինձ օգնի այդ հարցում, որովհետև ինձ գալիս են ասում են 2021 թվականից, այս պատմությունը շատ շնորհակալ եմ այդ հարցի համար, այս պատմությունը շատ հետաքրքիր պատմություն է, ինձ գալիս են ազգային ժողովի դահլիճուն, ասում են Կովսականը տվիր, հետո ասում են պատերազմը չկանգնացրիր, հետո բացում ենք, տեսնում ենք, որ Կովսական չի, այլ բանա, Զանգեզ, ես ելույթում բանա արի, անդրադարձի, անդրադարձա, որ հեռուստաէկրանին ինքը դարձել է Կովսական մի ընդհանուր քարտեզով, բանակցային գործընթացում մնացել է Զանգելը, որը պիտի վերադարձվեր, այդ թվում Կազանի փաթեթում, բայց որի վերադարձը Սերժ Սարգսյանի վկայությամբ և մյուս բանի վերադարձը բավարար չի եղել այս խնդիրը լուծելու համար, ես դրա համար ասում եմ, հարգելի գործընկերներ, ձեր պրոբլեմը ինչի մեջ է, որ մի նախադասության մեջ ինձ մեղադրում եք, որ Կովսականը հանձնել եմ, մյուս նախադասության մեջ մեղադրում եք, որ Զանգելանը չեմ հանձնել, ես ձեզ բոլորիդ այդ թվում խնդրում եմ, ես մեղավոր եմ ինձ ճանաչում և զգում, բայց ես այդ մեղադրական տեքստը, երբ որ սկսում եմ գրել, գալիս եմ տուպիկի եմ կանգնում, գալիս եմ կանգնում եմ Զանգելանի, ես ուրիշ բան եմ մտածում, այստեղ այսօր չեմ միայն մտածել, նախկինում էլ եմ մտածել, հետևյալը ասում եմ, կա Լեռնային Ղարաբաղի հանրապետություն, որի օրենսդրությամբ այդ 7 շրջանները այդ հանրապետության մաս են, Հայաստանի վարչապետը ո՞նց է գնում բանակցի Լեռնային Ղարաբաղի օրենսդրությամբ, Լեռնային Ղարաբաղի, ինչքան էլ մենք դերույթը չենք ճանաչում, բայց մենք դե ֆակտո Լեռնային Ղարաբաղի բյուջետային վարկ եւ այլն, ո՞նց է գնում բանակցի ուրիշ
միավորի ուրիշ երկրի տարածքը հանձնելու կամ չհանձնելու մասին։ Հասկանում եք այստեղ ինչ ներքին խորը բան կա, տրամաբանություն կա։ Ավելի ճիշտ հակասություն կա։ Ինձ պետք է տեքստը ստանան։ Ինչու՞ է, որովհետև նույն քաղաքական ուժը ինձ ասում է հանձնեցիր, չհանձնեցիր։ Ասում է կրվեցիր, չկրվեցիր։ Համաձայնվեցիր, չհամաձայնվեցիր։ Նույն մեղա իրար բացառող երկու բան։ Պետք է կողմնորոշվել, լավ, Շուշին, հա, իշտ մոռացել եք ժողովուրդ ջան։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո ամենամեծ աղմուկը նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունը չէր, է։ Շուշին հանձնելն էր։ Մի ամիս ինձ մեղադրեցին նրանում, որ Շուշին հանձնել եմ։ Հետո մի ամիս հետո պարզվեց, չէ, ուրիշ բանի մեջ եմ մեղավոր, որ Շուշին չեմ համաձայնվել փաստացի հանձնեմ։ Ես իրոք սա բան չէ, ձև չի քաղաքական։ Սա քաղաքական ձև չի, եւ մենք ուրիշ բաներով էլ ենք շփվել, եւ դռնփակել ենք շփվել, եւ հույս ունեմ դուք գոնե գիտեք, որ բան չի, արտախորհրդանական ուժերի հանդիպման։ Սա ձև, ես ձև չի, ես լուրջ եմ ասում, ամենայն լրջությամբ։ Ստա գալիս է պրոբլեմի մեր ընկալման այդ բանը։ Կամ հլը 2018 թվականից ես հլը վարչապետի կաբինետ չմտած ճանապարհին եմ, արդեն բոլորը հողերը տալիս է, ով, ինչ հող, ես ընդհանրապես տեղյակ չեմ, հլը մատով չեմ կպել բանակցային գործընթացին։ Հլը գնացեք սոցիալական ցանցերը բացեք, մամուլը բացեք։ Հետո էլ ասում են հողերը չտվեց, հետո էլ ասում էր սա բան էր, ոչ մի թզական էր, ինչ էր, էս էր, են էր։ Պարոն Շաբեթ, հիմա կհասկանանք, հիմա ամսի 20-ից մինչև 27-ը ինչ հարցադրումներով են ուզել հանդես գան։ Պարոն Սանասարյան, թույլ տանք Վահագն Ալեքսանյանը։ Մի հատ այդ մասով, ես վերջի ասացի մասով մի հատ հարցնամ, էլի։ Պարոն վարչապետ, ես էլ եմ 18 թվից հետո երկար մտածել եմ այս մասին, շարժումը ինչի հասավ հաջողության, դրա տարբեր պատճառներ կար։ Ձեր մտքով հեչ անցել է այս հարցը, որ այդ ձեր ասած, որ կաբինետ չմտած արդեն հայտարարում էին, որ հողերը տալիս է, կարող է իրանք օգտվեցին այդ պահից, ավելի հեշտ զիջեցին, արյունչտապեցին, որովհետև գիտեին ինչ է գալու իրանց գլխին։ Դուք մտածել եք այս մասին առհասարակ, այսինքն Հասարակ, որ անկեղծ ասեմ, ես հա մտքովս անցել եմ երկու անգամ տենց բան։ Բայց տենց կոնսպիրոլոգիաներ, այսինքն գիտեմ, որ չի ձգվելու այս ամեն ինչը ու իրանց վրա ջարդվելու։ Չգիտեմ, մտքովը անկեղծ, որ տվիք հարցը, պետք է անկեղծ ասեմ, անցել եմ մտքովս, բայց դրա մասին ոչ մի տեղ, ոչ մի անգամ բարձրաձայն չի ասել։ Ամեն դեպքում քնիչ հանձնաժողովը պետք է այս մի քիչ էլ ճշտաբան կա, բայց այդ հարցը շատերի մոտ կա, պարոն վարչապետ։ Այդ խաղ կար այդեղ, թե այնուամենայնիվ մեկա։ Եթե խաղ կար, կարող եք վստահ լինել, որ ես այդ խաղի մասնակից չեմ։ Բնականաբար, որ այս պրոցեսը, որ եկել, այս փոփոխությունները անխուսափելի են, անկախ ամենիչից։